Պարոն Ավետյան, այսօր տեղի է ունենալու Ահարոն Խաչատրյանի երթնակալության արարողություն, ինչպես տեսնում ենք, մեծաթի ոստիկաններ են բերվել, և զորքերից, և կարմիր բերետավորներն են այստեղ, ինչ եք, ոնց եք պատկերացնում, ինչպես է տեղի ունենալու երթնակալության արարողությունը։ Ես ճիշտ ասած, նայելով այս իրավիճակին, իմ մոտ տպավորություն է առաջանում, որ քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը քաղաքացիական պատերազմ է սկսել Վարդենիսի բնակիչների հետ, որովհետև այն ինչը արվեց դեկտեմբերի 30-ին, հավաքահուն նիստը, ամեն ինչը կայացավ օրենքի սահմաններում, մենք առաջնորդվելով սահմանադրական կանոնների սահմաններում կայացավ նիստը, որը ԿՊԵ-ական ավականները փորձում էին խոչընդոտել, նաև միջամտում էր անմիջապես կառավարությունը, մեր ոստիկանական զորքերը, որը որ այդ տեսարանը շատ վատ էր բոլորիս համար նայվում, ինչև է մեզ հաջողվեց օրենքը բացատրել, ցույց տալ, որ օրենքի սահմաններում նիստը պետք է կայանա, ու նիստը կայացավ, և մենք նախորդ հայտարարել ենք, կայքում տեղադրվել է, որ այսօր երթնակալության արարողությունը լինելու է։ Ես կարծում եմ այդ դեպքում, եթե ամեն ինչը սահմանադրական կանոններին համապատասխանա, մեր ոստիկանները պարտավոր են ոչ թե փակել քաղաքապետարանի մուտքը, այլ պարտավոր են իրենք ապահովել այն պայմանները, որ առանց որևէ խոչընդոտների կայանա այդ նիստը, այդ երթնակալության արարողությունը։ Ես չեմ կարծում, որ այս իրավիճակը կընդունի որևէ գիտակից մարդ, որ էսի նորմալ է, նաև ես անմիջապես էսի կոնկրետ համարում եմ սահմանադրության ոտնահարում մեր կառավարության կողմից, և սահմանադրության ոտնահարումը եթե անում է ինչ-որ մեկը, դրա համար դատապարտում է, բայց եթե անում է կառավարությունը, ես դատապարտում եմ կառավարության այս քայլերը։ Խնդրեմ։